քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը Վահեն Ֆիաջան, պարման կարգով, խնդրեմ պարոն Ֆիաջան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, օրենքի նախագծի հետ կապված մեր խմբակցությունում տեղի ունեցել քննարկումներ և քննարկումների արդյունքում Ծառուկյան խմբակցությունը որոշում է կայացրել, որ այս հարցի հետ կապված քվեարկելու է Ազատ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խմբակցությունից Ազատ, Գևոր Պետրոսյան։ Շնորհակալություն։ Արդեն հասկացաք, որ այն ինչ որ պետք է ասեմ, սա ոչ թե խմբակցության անունից եմ ասում, այլ որպես պատգամավորի անունից, այս օրենքի վերնագիրը հանգիստ կարող է դրվել Հայաստանի Հանրապետության օրենքը տնականդության մասին։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կոմ 73, քանի որ ներողություն, Կոմ 73, Նայրա Զորաբյան և Սամվել Ֆարմանյանը կողմ են քվեարկել, դեմ 12, ձեռնպավ 6, որոշումը ընդունվել է։